կվերադառնանք այսօր էվոլյուցիոնիստական գաղափարին, այդ զարգացման գաղափարին, արդեն հաշվի առնելով, որ նա բավականին վարկաբեկվել էր արդեն մարքսիզմի պատճառով, անցնում են տարիներ, և 50-ական թվերին, կոնկրետ 55 թվին, ամերիկացի ազգագրագետ Ջուլիան Ստյուարտը հրատարակում է մի հոդված, որը կոչվում է մշակութային փոփոխությունների տեսություն. Եվ այստեղ մի շատ կարևոր ենթադրություն է անում. Դա էլի ոնցորդ է զարգացման գաղափարն է, բայց լրիվ ուրիշ ձևով մեկնաբանված, Ստյուարտը սկզբում դնում է պայմանների խնդիրը, որը էվոլյուցիոնիզմում ընդհանրապես չկա, դա տենց վերացական նայում էր, որ այդ հասարակից, պարզից դարթանում է և զարգանում է, օրինաչափ ձևով, իմանալով օրինաչափությունը, արդեն մենք գիտենք, ինչեր կարելի է անել, նաև կարելի է հեղափոխություններ անել, ինչպես մարքսիստները արեց. Ստյուարտը ասում է, այդ ամենը ճիշտ կլիներ, եթե բոլոր ժողովրդների մոտ, բոլոր մշակույթներում սկզբնական պայմանները նույնը լինի, բայց դրանք նույնը չեն, սկզբնական պայմանները նույնը չեն, ուրեմն այդ շարժումները, զարգացումները տեղի են ունենում ոչ թե մի գծով, այ հիմնական կետներ, եթե հիշում եք էվոլյուցիոնիզմի, որտեղ եթե դա չլիներ, մենք չենք կարողանա համեմատել, և այդ դեպքում այդ մեքենան, ժամանակի մեքենան չէր աշխատի։ Ստյուարտի մոտ ժամանակի մեքենան մոռացվում է, նա արդեն չի աշխատում, որտեղ ամեն մի մշակույթ մի պայմանից է սկսում, և դրա համար գնում է իր գծով, այստեղից գալիս այդ բազմագից էվոլյուցիա գաղափարը, և այս մոտեցումը չափազանց մոտ է ժամանակակից սիներգետիկ մոտեցմանը, բայց դրա մասին մենք հետո կխոսենք, ես էլի կհիշեցնեմ Ստյուարտին։ Այստեղ մեզ համար կարևորն այն է, որ պայմաններն են և զարգացումը, և տարբեր պայմաններից գնում է տարբեր զարգացում, և այդ օրվանից կարելի ասել էվոլյուցիա բառը մոռացվեց, հանվեց ոնցորդը այդ գրականությունից, և ավելի սկսվեց խոսվել մշակութային փոփոխությունների մասին, որը մինչև այսօր առանձնապես ամերիկյան ազգագրական գրականությունում գնում է հենց այդպես, հենց դու մշակութային փոփոխությունների մասին ես խոսում, այլ ոչ թե ինչ-որ մի միստիկ օրինաչափության, որը քեզ պետք է տանի մինչև կոմունիզմ։ Այդ պայմանների տարբեր լինելը հուզում էր, եթե էվոլյուցիոնիստներին այն ժամանակ չէր հուզում, բայց հուզում էր ուրիշ հետազոտողներին, և պատահական չի, որ նման հետազոտողը եղել է աշխարհագրագետ, ես հիշում եք ասեցի մի անգամ, որ նայած թե այս ազգագրություն ով է գալիս, ինչ մասնագիտության տեր է, մեր գիտությունը ընդունում է արդեն այդ մի ասպեկտ, այդ մի ուղղությունը, դրա համար այսօր իմիջալուց բազմաթիվ տենց ենթաճյուղեր կգտնեք հենց ազգագրության մեջ, բայց այսօր արդեն գալիս է լրիվ ուրիշ պատճառով, ասենք կա էթնոտնտեսություն, ստեղ արդեն տնտեսագետը, այսօրվա տնտեսագետը գալիս է ազգագրություն, դառնում է ինչ-որ ձևով ազգագրագետ, և տնտեսական գիտելիքները կիրառում է այնտեղ, նույնիսկ կա էթնոմիկոլոգիա, գերացեք, այսինքն սնկաբանություն, էթնոսնկաբանություն, այնքան զարգացած արդեն ճյուղավորում կա, մի շատ հարուստ իմիջալուց ուղղություն է սունկերի հետ կապված, և առասպելները, և ծեսերը, և ամբողջ այդ թումրավոր ենթադրվող, բայց հալյուցինոգեն սունկերը և մշակույթում, այսինքն շամանական կուլտուրաները մտնում են այդ էթնոսնկաբանության մեջ, բայց հիմա դրա մասին չի խոսք, ուզում եմ ասեմ, որ այսօրվա ազգագրությունը արդեն ուրիշ տեղից են մտնում մասնագետներ, և տարբեր ճյուղեր են ստեղծում բազմաթիվ, այս դեպքում էլ աշխարհագրագետ Ֆրիդրիխ Ռաթսելն է ստեղծում իր տեսությունը,
Eli, tasnerilor dar îi vărcări nem xosum, băsde sec de rând câte epochal banere înde, mătki himkne, vora heto men câte sneng, ha octagurzume, evșat hațac moranalo vor da iegele, der tasnerilor darum iete vochaveli vag, băt gîtuțan arum, fenț, laic tasnerilor darum iet vor stecțume mer disciplină. Na stecțume mi գիրք, գրում եմ մի գիրք, անտրոպոգեոգրաֆիա, այսինքն մարդ աշխարհագրություն, այսինքն մարդը աշխարհագրական, արդեն հասկանում ենք, պայմանների հետ կապված, որտեղ աշխարհագրությունը դա տարբեր պայմանների ուսումնասիրություն է, եթե հիմա մեր կտրվածքով նայենք. Ռացելն էլ Ստյուարտի պես տեսնում եմ, որ տարբեր սկզբնական ուրեմն դիրքեր են, պայմանները տարբեր են, տարբեր մշակույթների, բայց տեսեք Ստյուարտի մոտ դրանք զարգանում են տարբեր ձևերով, Ռացելը աշխարհագրագետ լինելով լրիվ ուրիշ ձևով է նայում, նա ասում է, որ այո, տարբեր են, բայց դրանք հավասարվում են դիֆուզիայի պատճառով, որովհետև այդ երկու մշակույթները գալիս իրար հետ, իրար մեջ մտնում են. Դիֆուզիան վերցված է ֆիզիկայից, դա հենց այդ տարածումների թափանցումն է, որը օգտագործվում է նաև գազերի տեսության մեջ եւ այն լեզվաբանությունում այսօր օգտագործվում են. Այստեղ մշակույթների ուրեմն ներթափանցում եւ ստացվում է, որ ըստ Ռացելի, այո, պայմանները տարբեր են տարբեր մշակույթներում, բայց դրանք հավասարվում են հենց շարժի շնորհիվ, եւ այստեղ մենք իսկույն տեսնում ենք մի այդ արմատական տարբեր մոտեցում զարգացմանը, դու ոչ թե պատմական հենց գնում ես դեպի անցյալը կամ գնում ես դեպի ապագան, ինչպես մարքսիստները, այլ տարածվում ես, տարածական ձևով ես նայում, եւ պատմությունը ստեղծում է այդ, թե ոնց է այս ինչը տարածվում այստեղ եւ ոնց է սրա հետ փոխաստվում։ Ահա մի ուղղություն է ստեղծում, որը հորիզոնական է, տարածումը ընդդեմ զարգացման է նայում։ Դրա համար իհարկե պետք է տեսնես, թե այդ ինչն է տարածվում, ոնց է տարածվում, դե Ռացելը փորձում է դա անել մանրամասն ձևով, եւ դրա համար մտցնում են նույնիսկ հասկացողություն ազգագրական առարկաներ եւ իրենց կրողները, որովհետեւ այդ շարժերը մարդկանց շնորհիվ է չէ տեղ ունենում։ Այդ առարկաները նա բաժանում է ուրեմն այն խմբի, որոնք առանց մարդու էլ կարող են գնալ մի մշակույթից մյուս, եւ այնպիսի ուրեմն տարեր, որոնք միայն մարդու հետ են գնում, դե եթե ինքը տարածման հետ գործ ունի, ապա պետք է մեխանիզմներ էլ գտնել, եթե հիշում եք զարգացումն էլ ինքը գտնում է ինչ-որ տարական մեխանիզմներ, որը կարողանում է ապացուցել ոնց է զարգանում, իստեղ ոնց է գնում։ Հետաքրքիր է այսօր տեսնել, թե իր այդ առարկաները, որոնք անկախ կարող են գնան, այսօր էլ է այդպես, թե չէ։ Այդպես առաջ ընկնելով ասեմ, որ այս ուղղությունը այսօր հաղթում է, հենց միայն հեռուստատեսությամբ նայում եք միգրացիոն այդ ճգնաժամը, դա ոչինչ այլ է, քան հենց այդ տարածման, բայց մարդկանց հետ մշակույթ է գալիս, մի նոր ենթամշակույթներ են ստեղծում, ոնց է Եվրոպան պայքարում դրա դեմ եւ այլն։ Հիմա ես քաղաքական խնդիրների մասին չեմ ասում, բայց դրա ազգագրական երևույթը շատ քիչ է տարբերվում այն երևույթներից, որը Ռացելը նայում էր ուրիշ պատճառներով, օրինակ զարդերը, ըստ Ռացելի դա մի բան է, որ առանց մարդու էլ կարող է տարածվել։ Շուկայում կարող ես տեսնես, վերցնես, երևի թե տենց ենթադրում է, կամ զգեստը, իր մոտ զգեստը գալիս է առանց մարդու։ Այսօր էլ
գիտեք, որ տենց է գալիս, օրինակ Նաումի Կեմբելը չի գալիս Հայաստան, որ այսօրվա մեր աղջիկները նման շորեր հագնեն։ Հեռուստացույցը մի բան է դեր է խաղում, որի մասին ռացելը չգիտեր, բայց իր այդ ազգագրական իրը, որ առանց մարդու կարող է գնալ, այդ ձևով տարածվում է իսկականից, ոնց որ թե տարածվում է առանց մարդու, բայց կան, որ պարտադիր պետք է մարդկանց հետ գնալ, գրողի հետ գնալ, դա նաև մետաղագործությունն է։ Մեր հեռուստատեսությամբ ցույց են տալիս կորեական սերիալ, պատմական ինչ-որ միջնադարյան, որտեղ տեսավ ինչքան ճիշտ նկատել էին, որ հափշտակում են, ուրեմն առևանգում են չինացի վարպետին, կորեացիկ, ինչու, որովհետև նա կարող էր նոր տիպի մետաղ ստանալ, որի գաղտնիքը իր մեջ էր, իր հետ էր, և դրա համար իրենք ոչ թե գաղտնիքն են գտնում, գաղտնիքը չեն կարողանում անել, այլ մարդուն են հափշտակում, դա արդեն պողպատն է, արդեն պողպատի ստանալու գաղտնիքը, այդ ֆիլմում լավ ճիշտ հենց պատմական բանն է արտահայտած, որ մարդու հետ էս գողանում, այդ տարածման հաղթանակը, տենց ասեմ, կամ հաղթանակ չէ, դա մոտեցման հաղթանակը պատմականի հետ, պատմականի հանդեպ շատ լավ արտահայտված է նաև մի հետազոտողի մոտ, որի մասին կուզենայի էլի այստեղ մի քիչ զրուցենք, ինչու, որովհետև իր գաղափարները ծայրահեղ լինելով ավելի են ցույց տալիս, ոնց որ թե այս տարածման մոտեցման սկզբունքներ, Լեո Ֆրոբենիուսի մասին է խոսքը, որը էլի աշխատել է 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբերին, և որը արդեն կարելի ասել կոնկրետ նայում էր, թե որ մշակույթը ուր կարող է գնալ, և դրա համար նա այն երկրում, որը ուսումնասիրում է, իսկ ինքը փայլուն աֆրիկանագետ էր, և տեսնում էր, որ նյութական աշխարը և հոգևոր աշխարը նաև տարբեր ցեղերի փորձեց դասակարգել ըստ մշակութային շրջանների, այս շրջանում ասենք տեսնում է, թե ինչն է տարածված, սա իմիջալուց սեմիոտիկ խնդիր է, որ այն ժամանակ չկար և ինքը այդ ձևով էլ չէր մտածում, բայց տեսնում է ասենք, որ ընդեղի թմբուկը ունի ինչ-որ այն ավազի ժամացույցի տեսք, խրճիթը սարքվում է ինչ-որ կլոր ձևով, կամ տարբեր հատկանիշներ, հիմի կարևոր չի, մենք դրա մասին չենք, աֆրիկանագետ չենք, այդ ձևով նա կարողացավ ուրեմն ամբողջ Աֆրիկան բաժանել տարբեր ինչ-որ նման սեմիոտիկ ասեմ շրջանների, ասեմ ձեզ, որ պաստորեն Ֆրոբենիուսից է սկսվում ազգագրական քարտեզագրությունը ընդհանրապես, այսօր որ դարել է մեր առօրյան և մենք փորձում ենք անել, և մեծ դժվարությամբ է դա շարժվում, որովհետև բազմաթիվ մանրակրկիտ հետազոտություններ պետք է անես, որ այդ բոլորը անես, ինչի միջալուց այդ մի մարդը արել էր ամբողջ Աֆրիկայի համար, մենք այսօր չենք կարողանում բավարար ձևով անել Հայաստանի համար։ Ինչն է իր մոտ հետաքրքիր, որ մարդը համարվում է ոչ թե մշակույթի ստեղծողը, այլ մշակույթի արտադրանք, մի այդ ենց տարօրինակ մոտեցում է, որը նա փորձում է ցույց տալ տարբեր ձևերով, նայելով ընդհանրապես մշակույթը որպես կենթանի օրգանիզմ, որը ունի սկիզբ, ծնունդ, մանկություն, պատանեկություն, հասունություն, վերջապես ծերություն և մահ, հետ մենք դեռ էվոլյուցիոնիզմում էլ գիտենք, բայց իր մոտ սրանք կրում են արդեն կենսաբանական ֆունկցիաներ, անհատի դերը մշակույթի զարգացումում, որը արդեն Ֆրոբենիուսը բարձրացնում է, և նա համարում է, որ չկա տենց դեր, ընդհակառակը մշակույթին պետք է
concret ինչ որ այդպիսի անց եւ նա դա ստեղծում է Նապոլեոնը դրա համար է դուրս գալիս Ալեքսանդր Մակեդոնացին հենց այդ բանով է գալիս որովհետեւ էքսպանսիայի ուժեր են այնտեղ կուտակվում եւ դրա համար պետք է մեկը լինի եւ այդ մեկն էլ կլինի եւ դուրս է գալիս ոչ թե այդ ծնվեց Ալեքսանդր Մակեդոնացին եւ դրա համար էս ամեն ինչ հերենիստական աշխարհը եղավ իր մոտ այդ բոլորը շրջված է հետաքրքիր է որ անցնում են տարիներ եւ այսօրվա հետազոտող Լև Գումիլովը որը շատ պոպուլար է տարբեր շրջաններում որտեղ հաճախ սկանդալային բաներ է գրում ինքը ընդհանրապես հետաքրքիր կերպար է գոնե իր կենսագրությամբ Ստալինյան ճամբարներում անցկացրել է երկար տարիներ եւ հենց իր մասին է եթե գիտեք հայտնի ռուս բանաստեղծուհի Աննա Ախմատովայի ռեկվիեմը նվիրված որովհետեւ իր որդին է նաեւ Նիկոլայ Գումիլովի որին գնդակահարել են տեղափոխության տարիներին կեղծ ինչ որ բանով ինչ կան գիտեմ մեղադրանքով այդ բանաստեղծի որդին է այսինքն ինքը հենց իր կենսագրությամբ հետաքրքիր կերպար է եւ տեսություններն էլ մեկը մյուսից ասում եմ տարօրինակ էին եւ հակասում էին այն գիտությանը որը իշխում էր սովետական ազգագրությունը ինչ էր իրեն հուզում են Գումիլովին թե ինչու մի ժողովուրդ մեկ էլ տեղից պոկվում է գնում է սիմ ուր դա ծովի ժողովուրդները գիտենք հետո մեկ էլ մարում է դա գնում է ուրիշներին այդ եւ ոնց է դա խառնվում իր համար չկար բարոյական լավի վատի մոմենտ ինչպես եւ գիտնականի մոտ պետք է լինեն եւ այդ պատճառով թաթար-մոնղոլական այդ նվաճումները ինքը բացատրում էր, արդարացնում էր եւ այդ պատճառով Մոնղոլիայում ինքը մեծ համբավ ուներ՝ տարբերություն Ռուսաստանի, ճիշտ է գրքերը բավական ծանր լեզվով են գրած, բայց այն մեկը, որը ես հենց ասում եմ, եւ կապված է հենց ոնց ու թե Ֆրոբենիոսի գաղափարին, որ երբ որ պետք է լինում մի էքսպանսիոն ուժեր, մեկը ծնվում է, մի հասկացություն է մտցնում պասիոնարություն, որը դե պասիոն բառը դա կիրքն է, այսինքն կիրք ունեցող տենց ասենք, դրանք այդ նրանք են, ովքեր այդ կարող են անել, այդ պասիոնարություն, ոչ այն չի է լինում պասիոնարություն, լինելով արդեն ժամանակակից գիտնական, նա փորձում է պատճառել գտնել, նա օգտագործում է ամերիկյան աստղադետ Ջոն Էդի տվյալները, որը արևի ակտիվության ուրեմն բան է ստեղծում մի մեծ քարտեզ է կարելի ասել ստեղծում գրաֆիկ է ստեղծում 5000 տարվա ուրեմն տևողությամբ եւ բոլոր այդ պասիոնար շարժումները Գումիլովը տես փորձում է տեսնել որ այն ուրեմն պահերն են երբ որ արևի ակտիվությունը ցածր է Եվ այդ ժամանակ համարում է, որ ուրեմն պաշտպանական շերտը թուլանում է երկրագնդի շուրջ եւ այդ կոշտ ճառագայթումը հասնում է եւ ազդում է այդ մարդկանց, այստեղ երևի հիշենք արդեն խոսել ենք գենետիկ մուտացիաների մասին, չգիտեմ ոնց, բայց ինքը փորձում է մի գիտական բան գտնել, որ այսօրվա գիտության համար պարզ դառնա, իր համար գոնե պարզ դառնա, ինչի այդ մարդիկ պոկվեցին ու գնացին, ճիշտ է, հետո չես հասկանում ինչի է դա կորում, որովհետև նա շատ լավ ցույց է տալիս, թե ինչպես այդ պասիոնարությունը, որը վիկինգները ունեն, ամբողջ աշխարհը գիտեք, իրեն են դրդրացնում են, եւ հետո մեկ էլ պարզում է, որ 19-րդ դարում մի նավահեն կարող է սարսափի ահի մեջ պահել ամբողջ Ռեյկյավիկը, նա այդ պատմությունն է բերել, ոնց այդ վիկինգները հասան այդ նոխալի վիճակին էլի եթե ասեմ ճիշտ է մարքսիստ Տոկերևը շատ ավելի լավ է բացատրում նման դեպքերը ոչ թե միստիկ ինչ որ ճառագայթման հետ նա կոմանչիների դեպքում հնդկացիները որոնք ապրում էին մի փայլուն պայմաններում փայլուն իրենց համար ասեմ ոչ թե եվրոպացիների համար
Tev Mexica եւ Americai սահմաններ հենց այդտեղով էին անցնում բոլոր ճանապարհները, դրանք էլ թալանում էին, կողոպտում էին ամենա այդտենց մարտնչող ագրեսիվ ցեղերից էր, հետո սահմանը փոխվում է, դառնում են խեղճ ժողովուրդ, որը այսօր ռեզերվացիա մասը մի մասը ապրում, ինքը ոչ թե ինչ որ ճարագայթում ազդեց, այլ պայմաններն են փոխում, արևի այդ արեգակնային ուժը եւ կապը մեր մշակույթի հետ, երկրագնդի հետ էլի է քննարկվել, եւ մի այնպես փայլուն հետազոտող կար Չիժևսկի անունով, դա սովետական ժամանակներում, որը մի աշխատանք ունի, որը կոչվում է արևային փոթորիկների արձագանք, նայել նայում է արևի ուրեմն ակտիվության մաքսիմումները, եւ անսպասելիորեն տեսնում ենք, որ տեսնում է, որ բոլոր հեղափոխությունները եւ հեղաշրջումները դնի հենց այդ ժամանակ են տեղի ունենում, այնպես մի կապ ունենք մենք արդեն, տեսեք, ոչ թե բանի հետ կոնկրետ մեր բնության հետ, այլ արդեն դեզերական բնության հետ ընդհանրապես, այդ կապը ես ժամանակին չասցի, բայց դեռ երևի տեղն են ունպես ասել, շատ լավ արտահայտված է Ավատար կինոյում, որը ոմանք քննադատում են որպես բլոկբասթերային հոլիվուդյան ինչ-որ մի բան, բայց որը ազգագրական կտրվածքով փայլուն արտահայտում է հենց ազգագրագետի դիրքը, մոտեցումը, ես դրան կանդրադառնա մեկ ուրիշ առիթով, բայց այստեղ այն, որ բնությունը, մարդը, այդ կենդանիները, ծառը, այդ հիմնական ծառը, եթե տեսել հիշում եք, խորհուրդ եմ տալիս նայել հենց այդ աչքով, միաձուլված են եւ մի ամբողջություն են կազմում, այմը ստացվում է, որ մենք էլ ամբողջ տիեզերքի հետ, մենք ոչ թե միայն մեր բնությունը, այլև արևն է մեր վրա ազդում, ես արդեն չեմ ասում դա ճիշտ է, դա սխալ է, այլ մոտեցումն եմ ասում, մոտեցումը դուրս է գալիս, մեր բնությունը տանում է այն կողմ, էլ չեմ ասում ուր կհասնենք, իսկ Ֆրոբենիուսը նայելով մշակույթը որպես կենդանի օրգանիզմ, մի քանի չափազանց հետաքրքիր հետևություններ է անում, դե եթե կենդանի օրգանիզմ է, դա ենթադրությունն է, ընդ որում դա էլ նայում է այնց էվոլյուցիոնիստ փիլիսոփա Սպենսեր, կար առաջինը ոնց որ թե ինքն է ասում, երբ որ մշակույթը դու նայում ես որպես կենդանի օրգանիզմ, բայց ոչ թե Ֆրոբենոսի ձևով, այլ այնտեղ էլ դա փիլիսոփայական ձևով, ասենք սնունդը դա որսորդությունն է, երկրագործությունն է, կամ տրանսպորտը դա արյան շարժումն է, դա այդ ձևով դու նայում ես որպես մշակույթ եւ մարդ, ավելի փիլիսոփայական եւ այն էվոլյուցիոնիզմի սահմաններում տեղավորվում է Սպենսերի մոտեցումը, բնությանը էլի եւ մարդուն, աշխարհին եւ մարդուն, ապա Ֆրոբենիուսի մոտ կոնկրետ, եթե կենդանի օրգանիզմ է, ինչ է անում կենդանի օրգանիզմ, ոնց որ արդեն ասեցի, նա ծնվում է, ծերանում է, մահանում է, ինչպես եւ մշակույթները, այստեղ է նա ինչ կարելի անել, կարելի է ուրեմն տարածել, պատվաստել, եւ այստեղից էլ գալիս է, թե ոնց մի մշակույթը մի ուրիշի մեջ կարող է որպես կենդանի օրգանիզմ պատվաստվի, կամ էլ այդ գլխավոր ասածը, որը այդպես թեվավոր բան է ստացվում, ասում է, որ մշակույթը ոտքեր չունի, հենց մարդը դրա համար է, որ իրեն տեղափոխի, եւ այդ այդ բոլոր տեղափոխումները, շրջանների մշակութային տեղափոխումները, հենց մարդու դերը դա է, այստեղ է գալիս, որ մարդը դա արտադրանքն է, այլ ոչ թե շարժիչ ուժն է, դրա այդ իր այդ փոխելով կապը, ով է ստեղծողը, ով է սկիզբը, ով է հետևանքը, բերում է նաև դրան, իսկ ստեղ կարող ենք մենք արդեն ավելացնել, որ մշակույթը որպես վարակ, վարակիչ վիրուս, եւ որ կարող է տեղափոխվել ուրիշ մշակույթ եւ վարակել, փչացնել, շատ հաճախ, եթե նայենք ոչ Ֆրոբենուսյան բաներում, գրքերում, այլ այսօրվա օրինակ Ֆրանսիայի քաղաքականության դրամաբանությամբ,
Apa, ոնց որ Ֆրոբենիուսի ասածը լինի, նա նայում է օրինակ ամերիկյան այդ մշակույթը, օտար մշակույթները առանձնապես ամերիկյանը որպես վարակիչ մի բան, որի դեմ պետք է պայքարել։ Դրա համար նույնիսկ ժամանակին հիմա չգիտեմ, որտեղ հիմա արդեն շատ ունիվերսալ են դարձել այդ վիդեո համակարգերը, միայն Ֆրանսիան ուներ իր պալը, որը ոչ մի ուրիշ վիդեոկասետ չէր կարող նայել, դա արված է ոչ միայն դրա համար, որ իր արտադրությունը զարգացնի, այլև դրա համար, որ օտար բաները ավելի դժվար հասնեն մշակույթին։ Դրա համար էլ ֆրանսերենի վրա հատուկ ուշադրություն է դարձվում, այնտեղի պայքարը օտարների դեմը Լոպենի այսօր էլ իր աղջկա ձևով առաջինն է եւ ավելի արտահայտվածը, քան թե այսօր սկսվում է արդեն ամբողջ Եվրոպայում եւ այլն։ Այսինքն դու պաշտպանողական բաներ էլ այդ օրգանիզմը դուրս բերում։ Նման մոտեցումներ էլի կհանդիպենք, բայց հիմա ես միայն ուզում եմ տեսնենք մենք ուր կարող է գալ դա իմիջալուց, եւ մենք կգանք արդեն այսօրվա ամենա ծանր հիվանդություններին, երբ որ օրգանիզմը չունենա իմուն համակարգ, որը մենք էլի Մալինովսկու օրինակով կտեսնենք, որ վերադառնում է ուրիշ տեսության մեջ եւ կես դար հետո ավանդույթը կարող է լինել մի բան, որը քեզ պահպանի եւ դու կենթանի օրգանիզմ մնաս։ Դից պատկերացնում դրան մենք դեռ հատուկ կվերադառնանք, իսկ այստեղ գալիս է արդեն այն մոմենտը, որ մի բան էլ է ունի կենթանի օրգանիզմը, մենք հաճախ կառուցելով այդ կենսաբանական մոդելները դրա մասին մոռանում են, բայց Ֆրոբենիուսը չէր կարող մոռանալ, ունի տարբեր սեր, եւ ուրեմն մշակույթներն էլ ունեն տարբեր սեր, ստացվում է, որ իր մոտ բերում է Telus Parits, որը լատիներեն նշանակում է հող, գետին, տելուրական մշակույթներ, որոնք կապում է էթովպական եւ ավելի շատ պատրիարխալ տենց միջ մշակույթի հետ է կապում, երբ որ նայում է ինչ-որ մշակույթներ, օրինակ հենց էթովպական ցեղերի, դեպի վեր գնացող գաղափարն է։ Եթե ասենք անկողին են սարկում, ապա պետք է ոտքերի վրա լինի, տները ցցերի վրա լինեն, դա միայն էթովպականը չէ, հենց այդ տենց տիպի մի մշակույթ է անում, որը արական սերի է արդեն գլխի ընկած։ Առասպելաբանությունը նույնպես դեպի երկինք է տանում, ինիցիացիոն ծեսերը դեպի վերև ենք, այսինքն տենց աճող մի տենց բան, որը հետո ոնց որ ֆրեդիստական սիմվոլիկայով շարժվի, բայց կա նաև ուրիշ մշակույթներ, սրանք էլ անվանում է քտոնական, այդը քտոնոս բառն է, էլի այս էլ հունական, էլի հողգետին է անվանում, սա էլ մատրիարխալ է կոչվում, ինչու, որովհետև գետնափորեն իհակադրություն այդ տելուրականի, եթե տուն է, ապա գետնափոր տուն է, եթե օջախ է, ապա գետնափոր օջախ կլինի, արդեն ոնց որ թե գլխի ընկակ, որ ոնց որ թե մեր մշակույթը նկարագրեմ ավանդական գլխատնով եւ թոնիրով, եթե ինքը տեսներ, երևի կասեր, որ հա հայերը ուրեմն քտոնական բան է, եթե ընդհանրապես այդ մոր սերը պոեզիայում եւ կամ Շիրազի ոտանավորներն են կարդալ, ասել հաստատ սրանք քտոնիկ մատրիարխալ մշակույթ են, բայց ինքը չի կանգնում դրա վրա եւ ասում է, որ իսկական չի լինում մաքուր տելուրական եւ տեկտոնիկ մշակույթներ, այլ դրանց խառնուրդ է, որը տալիս է պայդեումը, հենց որը դաստիարակություն տերմինն է եւ հենց այդ անունով մինչեւ այսօր հրատարակում է բավականին լուրջ ամսագիր։ Այստեղ գալիս է մի խնդիր, որին մենք հենց Ֆրոբենիուսով կավարտենք եւ կշարունակենք հաջորդ զրույցում, դա պատահականության եւ օրինաչափության խնդիրն է։ Էվոլյուցիոնիզմը լրիվ օրինաչափության վրա է։ Ահա այս երկուսի ուրեմն պայքարը, հակադրությունը, ինչպես եւ տարածումը եւ զարգացումը, այնպես էլ պատահականությունը եւ
օրինաչափ։